Ողջույն Factor TV-ի հյուրը միջազգային հարաբերությունների եւ անվտանգության հարցերի մասնագետ Սոսի Թաթեկյանն է, բարձ ձեզ։ Տիկին Թաթեկյան, այս պայն գլխավոր հարցերից մեկը այն է, թե որ մայրաքաղաքն է ի վերջո հյուրը ընկալելու հայ-ադրբեջանական բանակցությունները՝ Բրյուսել, Վաշինգտոն, Մոսկվա, թե Թբիլիսի, թե օրինակ հայ-ադրբեջանական սահմանային, ինչ որ մի գոտի, թե ընդհանրապես ավելի սառեցում կգնա process-ի եւ հանդիպումները կկասեցվեն, այսինքն հարցս այն է, ինչ փուլ եք դու կանխատեսում առաջիկա։ Ես կանխատեսում եմ, որ ադրբեջանցիները հնարավորին չափ կխուսափեն գալ արևմտյան ձևաչափերում բանակցել, քանի որ այս պահին դա նրանց համար ձեռնտու չէ։ Եվ նրանք այս պահին կարծում են, որ Ռուսաստանի հետ որոշակի ջերմացում է գնում ռուս-ադրբեջանական հարաբերությունների։ Հիմա ինչքանով է մեզ ձեռնտու արևմտյան ձևաչափը, մենք տեսանք, որ արևմտյան ձևաչափերը չփրկեցին Լեռնային Ղարաբաղին էթնիկ զտումից, այս առումով կարծում եմ, որ նույնիսկ ամենաարևմտամետ շրջանակներում որոշակի հիասթափությունը պետք է որ լինի, անձամբ ես բավականին հիասթափված եմ, զարմացած չեմ, սակայն հիասթափված եմ եւ դա արտահայտում եմ հանրային դիվանագիտության շրջանակներում, սակայն միաժամանակ պետք է նշել, որ եթե Լեռնային Ղարաբաղի հարցում արևմտյան դերակատարների տեսակետները այնքան էլ հայանպաստ չէին, սակայն որևէ տեսանկյուն հայանպաստ չէր, որովհետև ինչպես տեսանք, ռուսական տեսակետները շատ ավելի վատն էին, ապա գոնե մեր տարածքային ամբողջականության պահպանման հարցում արևմտյան դերակատարների տեսակետները շատ հստակ են եւ բավականին հայանպաստ։ Հետևաբար մեզ այս պահին ձեռնտու են արևմտյան, բրյուսելյան կամ վաշինգտոնյան ձևաչափերը, քանի որ Եվրամիությունը եւ Միացյալ Նահանգները ի տարբերություն Լեռնային Ղարաբաղի հետ կապված բավականին այդպես անորոշ հայտարարություններից, գոնե մեր տարածքային ամբողջականության հարցում շատ հստակ տեսակետներ է արտահայտում։ ԱՄՆ-ն ասած լրջագույն հետևանքներ կլինի Հայաստանի ինքնիշխանության տարածքային ամբողջականության խախտումը։ Սա ձեզ հասկանալի է, ինչ հետևանքների մասին է խոսքը։ Գիտեք, մի քիչ դժվար է հասկանալ, քանի որ բնականաբար որևէ մեկը չի ուղարկելու զորքեր։ Զորք, այո, դա բացառվում է։ ՆԱՏՕ-ի զորքեր, ամերիկյան զորքեր չենք տեսնել։ Ոչ, եւ ինչպես տեսանք, դա անգամ Ուկրաինայի պարագայում չի եղել, իսկ մեր պարագայում առավելևս չի կարող լինել, եւ դա պայմանավորված է մի շարք գործոններով։ Առաջինը, պարզապես սա այն ժամանակաշրջանը չէ, այդ ինտերվենցիոնալիստ լիբերալ ժամանակաշրջանը անցել է 10-20 տարի առաջ։ Եվ Միացյալ Նահանգները մի տեսակ պարփակվել է ինքնամեկուսացման մեջ։ Միացյալ Նահանգների դիրքորոշումը այս պահին եւ վերջին տարիներին այն է, որ այն ֆիզիկապես որևէ գործողության, ռազմական գործողության իր սահմաններից դուրս չի մասնակցելու։ Եվ Միացյալ Նահանգները քաջալերում է Եվրամիությանը ավելացնել իր պաշտպանվողականությունը եւ սեփական տարածաշրջանում անվտանգության ամրապնդմանը։ Եվ ինչպես մենք տեսնում ենք Եվրամիության շրջանակներում Ֆրանսիան, Գերմանիան եւ նաեւ նույնիսկ այնպիսի նոր ՆԱՏՕ-ի անդամ երկիր, ինչպիսին Ֆինլանդիան է, այս հարցը բազմաթիվ անգամներ բարձրացնում են Եվրոպայի ինքնիշխան անվտանգային համակարգի մասին, որ նրանք կախված չլինեն Միացյալ Նահանգներից եւ ստիպած չլինեն, ինչպես Բալկանյան պատերազմների ժամանակ 90-ական թվականներին, այնպես էլ Ուկրաինական պատերազմի ժամանակ ստիպած չլինեն դիմել Միացյալ Նահանգների աջակցությանը, դա։ Ներեցեք, Տիկին Թաթեկյան, բայց Միացյալ Նահանգները ցույց է տալիս այստեղ մի աշխատանքի տեղ, հա, այստեղ անորոշ չի ավարտվում նախադասությունը, ինչ են ասում, մենք ակնկալում ենք աշխատել Հայաստանի իշխանությունների հետ, ամրապնդելու Հայաստանի քաղաքական եւ տնտեսական անվտանգությունը։ Այս սա չափազանց կարեւոր է Հայաստանի համար, հաշվի առնելով, որ մեր նկատմամբ հարվածները կարող են տնտեսական գոտում լինել, դե քաղաքական անվտանգությունը պարզ է, այսինքն սա Հայաստանի կարողությունների մեծացման մասն է։ Այո, եթե ամփոփենք Եվրամիության պահը, Եվրամիությունը ի տարբերություն Միացյալ Նահանգների
բանկների ունի կոնկրետ գործիքակազմ, որով կարող է մեզ օգնել։ Դրանց թվին է պատկանում ներկայումս արկա Եվրամիության մոնիտորինգային առաքելությունը, որը հնարավոր է, որ առաջիկայում ընդլայնվի, մեծանա, սակայն մանդատը առայժմ կարծես թե մանդատի բարձրացման փոփոխության մասին խոսակցությունները շատ անորոշ են, ցանկալի կլինի, որ այդ առաքելության մանդատն էլ լայն արձակվի, քանի որ այդ մեխանիզմի շրջանակներում, Եվրամիության պաշտպանական և անվտանգության քաղաքականության շրջանակներում առաքելությունները կարող են շատ տարբեր մանդատներ ունենալ, օրինակ Մոլդովայում իրենց ամենավերջին մեզնից հետո ձևավորված առաքելությունը անվտանգային ինստիտուտների բարեփոխումների մանդատ ունի, որը ես շատ կուզենայի մեր մոտ էլ տեսնել, սակայն դա կլինի արդեն լրիվ տարբեր մանդատ, այսինքն երկու լիովին տարբեր մանդատ խորհրդակցական և մոնիտորինգային մի առաքելության մեջ միավորելը, դա էլ է հարցական։ Երկրորդ մեխանիզմը դա այդ European Peace Facility-ն է, եվրոպական խաղաղության դժվար է հայերեն թարգմանել, facility բառը, դա այն գործիքն է, որով Եվրամիությունը բազմաթիվ երկրների, այդ թվում Աֆրիկյան երկրների, Միջին Արևելյան երկրների, սակայն մեր տարածաշրջանում հատկապես Ուկրաինային և Մոլդովային ռազմական օգնություն է հատկացնում։ Ուկրաինան այդ շրջանակներում եղել է միակ երկիրը, որը ստացել է լետալ, այսինքն մահաբեր զենքի ձևով օգնություն, որը եղել է շատ հակասական որոշում, սակայն այդ գործիքակազմի կանոնն է մահաբեր զենք չտրամադրել, հիմա մենք դիմել ենք այդ գործիքակազմի շրջանակներում հունիս ամսին, սակայն հապճեպ մերժում ենք ստացել, սակայն ես կարծում եմ, որ դա և մեր կողմից և Եվրամիության կողմից պետք է վերանայվի, այսինքն մենք պետք է գտնենք հարմար պահը և ճիշտ ձևը և նախորոք ջատագովենք և հող նախապատրաստենք, ոչ թե անսպասելի դիմենք, որպեսզի այդ օգնությունը նույնպես մեզ տրամադրվի։ Դա Եվրամիության մասին։ Այո, իսկ ինչ վերաբերում է Միացյալ Նահանգներին, ապա այո, խոսենք Ֆրանսիայից, որը շատ շոշափելի բաներ է առաջարկել։ Ֆրանսիան, եկեք Միացյալ Նահանգներից հետո անդրադառնանք։ Միացյալ Նահանգները, այո, փորձում է մեզ օգնել տնտեսական անվտանգության շրջանակներում, հատկապես էներգետիկ, այսինքն ինչպես մենք գիտենք, Ռուսաստանը տարբեր ժամանակներում էներգիան գործիք է դարձրել Ուկրաինայի, Վրաստանի և նաև մեր հանդեպ անվտանգային և արտաքին քաղաքականության իմաստով կախվածությունը պահպանելու նպատակով։ Հիմա հարց է ծագում, թե արդյոք այն ծավալը գազի կամ թե կուզե մեր ատոմակայանի հետ կապված, քանի որ մեր ատոմակայանը ըստ էության ավտոնոմ չէ, մենք ատոմակայանի հարցերում նույնպես մեծապես կախված ենք Ռուսաստանից, և դրա համար էլ օրինակ ես արդեն 20 տարուց ավել է ջատագովում եմ նոր արևմտյան սպոնսորությամբ ատոմակայանի կառուցումը Հայաստանում։ ԱՄՆ-ն առաջարկում է իր աջակցությունը։ Այո, ես ինչքան գիտեմ, ես չեմ տիրապետում ամբողջական ինֆորմացիայի, չեմ կարող ամբողջական կարծիք կազմել, բայց երկու տարի առաջ գիտեմ, որ շատ փոքր մոդելներ էին առաջարկում, որոնք մի քիչ շատ փոքր էին։ Գիտենք, որ առաջատար երկրները այդ ոլորտում, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, Կանադան, Ճապոնիան, Ճապոնիան Ֆուկուշիմայից հետո ավելի նվազ չափով, որովհետև խնդիրներ ուներ, Հարավային Կորեան, այս երկրներն են։ Հիմա Ֆրանսիան մինչև օրս միշտ արտադրել է խիստ մեծ, շատ մեծ ատոմակայաններ 1200-ից անցնող, որը մեզ պետք չէ, մեզ այդ մեծության ատոմակայան պարզապես անհրաժեշտ չէ։ Ռուսականն էլ է կարծեմ մեծ, այսպես ասենք, հզորությամբ։ Եվ այդ առումով էլ հնարավոր է, որ այն տեխնիկական իմաստով լինի ոչ այնքան շահավետ, սակայն տեխնիկականը մի կողմ թողնենք, Շարլ դե Գոլը, երբ Ֆրանսիան դարձրեց հիմնականում միջուկային աղբյուրներից էներգիա ստացող պետություն, դա ինչի արեց, որպեսզի Ֆրանսիան դարձնի ինքնաբավ պետություն և Ֆրանսիան կարողանա ինքնուրույն արտաքին և անվտանգային քաղաքականություն վարել, այն ժամանակ ՆԱՏՕ-ից էլ Ֆրանսիան ռազմական հրամանատարությունից դուրս եկավ, հետո վերադարձավ։ Հիմա, ինչն է իմաստը, եթե Ռուսաստանը կառուցի նաև նոր ատոմակայանը, դրա իմաստը մի տեսակ կորում է։ Ատոմակայանը իմ համար, Հայաստանի համար ունի երկու իմաստ։ Առաջին, դա մեր միակ համեմատական առավելությունն է ըստ տարածաշրջանում,
այլ բնական ռեսուրսներ չունենալու պայմաններում, դա բարձր տեխնոլոգիա է եւ դրանով հանդերձ մեր համար մի տեսակ բրենդ է։ Եվ մենք ունենք տարիներով կուտակած կրթական եւ այլ համակարգ, որը ափսոս կլինի, եթե դա կորցնենք։ Հիմա իհարկե էներգիայի նոր եւ այլ ձևեր են մոդա անգնում։ Հիմա այդ ամոնիակից ստացող էներգիան է սկսվել եւ այլ մի շարք նոր ձևեր։ Սակայն միևնույն է, ատոմակայանը մնում է ակտուալ, քանի որ առաջին հերթին այս կլիմայի փոփոխության պայմաններում դա համարվում է էներգիայի ամենամաքուր տեսակներից մեկը՝ ի տարբերություն գազի նավթի, որը կարող է առանց շրջակա միջավայրը աղտոտելու հանդիսանալ աղբյուր։ Սակայն երկրորդ նպատակը ատոմականի այն է, որ մենք մեր անվտանգային եւ արտաքին քաղաքացիական իմաստով հնարավորինս անկախ լինենք, կախվածու Ռուսաստանից թուլացնենք։ Եթե հիմա մենք դա կրկին անում ենք Ռուսաստանի հետ, մենք չենք թուլացնում այդ կախվածու, մենք նույնիսկ ավելացնում ենք։ Այդ իսկ պատճառով մենք պետք է ունենանք այլ երկրի կողմից ցանկալի արեմտյան ֆինանսավորվող աջակցություն ստացող ատոմակայան, դա լինի Միացյալ Նահանգները, թե դա լինի Ֆրանսիայի պիլոտային պրոյեկտ, քանի որ Ֆրանսիան այս պահին անում է պիլոտային պրոյեկտ ՄԱԳԱՏԵ-ի կողմից հաստատված ավելի փոքր ատոմակայաններ արտադրելու դիզայնը մշակում։ Ամեն դեպքում նաև ԱՄՆ-ն քաղաքական անվտանգության մասին է խոսում, ակնարկա։ Դա քաղաքական անվտանգություն ասելով մենք ռազմական անվտանգային այդ կոմպոնենտ ունենք, մենք հիշում ենք նաև Յուրի Քիմը, որ արդեն պաշտոնաթող դիվանագետ է Պետքարտուղարի տեղակալը, նա էլ խոսում էր պաշտպանական անվտանգային հարցերում աջակցելու մասին հաստատ։ Իհարկե, սա կոնկրետ ծրագրեր պետք է լինի։ Գիտեք, քաղաքական անվտանգությունը ինքնին հասկանալի է, դա զուտ մեր արտաքին քաղաքականության դիվերսիֆիկացումն է եւ կախվածության կրճատումը Ռուսաստանից, որը այս պահին մենք անում ենք։ Եվ գիտեք, այդ պիտակները, վեկտորի փոփոխություն մի քիչ ինձ թվում է սխալ ձևակերպումներ են։ Շատ լավ։ Որովհետեւ խոսքը չի գնում կտրուկ վեկտոր փոխելու մասին։ Խոսքը գնում է իսկապես Ռուսաստանից կախվածություն թույլատրելու եւ այլ գործընկերների հետ, դա լինի Արևմտյան, թե դա լինի Հնդկաստան հարաբերությունների զարգացման մասին, թե անվտանգային եւ թե այլ բնագավառներում։ Դե Հայաստանը այն պետությունը չի, որ, այսպես ասենք, հակառուսաստան սարքի ինչ որ մի ուշ, մենք տարածքով ռեսուրսներ եւ այլն չունենք, բայց դա մեզ դերընտու չէ, որովհետեւ ես իմ համար մեզ ամենամոտ մոդելը, որից մենք պետք է բազմաթիվ դասեր քաղենք, դա Ֆինլանդիան է։ Ֆինլանդիան երկու պատերազմում Ռուսաստանին պարտվել է 41 եւ 44 թվականներին։ Երկրորդ պարտությունից հետո Ռուսաստանը պահանջել է Կարելիայից 400,000 ֆինի մի շաբաթում էվակուացնել։ Ես դա տեսնում եմ զուգահեռ Լեռնային Ղարաբաղի անփառունակ այս պահին հույս ունենք, որ դա մի օր կարող է լինել շրջելի, սակայն այս պահին ավարտի մասին։ Եվ դրանից հետո Ֆինլանդիան որդեգրել է չեզոքության քաղաքականությունը, չի մտել ՆԱՏՕ մինչև անցյալ տարի, մի քանի ամիս առաջ, եւ փորձել է Ռուսաստանին զսպել, չթշնամացնել, Ռուսաստանի հետ որոշակի հարաբերություններ պահպանել տնտեսական, քաղաքական, բայց որոշակի հեռավորության վրա առանց թշնամացնելու միաժամանակ սկսել է արեմուտքի հետ հնարավորին չափ խորացնել հարաբերությունները եւ իր անվտանգային ուժերի իմաստով հնարավորին չափ մոտենալ արեմտյան ստանդարտներին եւ ըստ էության Ֆինլանդիան ինչու դարձավ երբևէ ՆԱՏՕ-ին ամենաարագ տեմպերով անդամակցած պետություն։ Քանի որ Ֆինլանդիայի պաշտպանական եւ այլ անվտանգային ուժերը միանգամայն համապատասխանում էին ՆԱՏՕ-ի ստանդարտներին, այնտեղ ստանդարտիզացիայի խնդիր, որը սովորաբար տևում է տարիներ, այլևս չկար։ Այսինքն տնային աշխատանքը վաղուց տարի շարունակ Այո, ուժ քաղաքական որոշման հարց էր դա։ Տեխնիկական։ Եվ ինձ թվում է, մենք իհարկե որևէ երկրի մոդել կրկնօրինակելը բացառվում է, դա սկզբունքորեն սխալ է, քանի որ երկու իրար նման երկիր կամ հակամարտություն չկա։ Սակայն մենք կարող ենք տարբեր երկրներից, Ֆինլանդիայից, Իսրայելից, Շվեյցարիայից, Ավստրիայից տարբեր էլեմենտներ որդեգրել։ Հիմա մենք պետք է պաշտպանական ռեֆորմ չի անենք։ Եկեք դրանից խոսենք։
Ես հիշում եմ անգամ 44 օրյա պատերազմից հետո 21 թվի ընթացքում հայաստանցի պաշտոնյաներ հայտարարում են, որ մենք մեր բանակը կվերակառուցենք Ռուսաստանի հետ միասին, եւ փողել տվեցին միլիոնավոր դոլարներ, ոչ վերակառուցումը եղավ, ոչ ասպես զենքը եղավ, դե Ուկրաինայի պատերազմը սկսվեց նաեւ, բայց հայտնվեց մեկ այլ պետություն ՆԱՏՕ-ի առաջատար պետություններից, ժամանակակից սպառազինություն արտադրող Ֆրանսիան, որը ոչ միայն զենք է տալիս, այսինքն տեխնիկական հարցը չի լուծում, նրանք նաև աջակցելու են հայկական բանակի վերափոխմանը, ուժեղացնելու են Հայաստանի ցամաքային օթային պաշտպանությունը, պատրաստելով օպերատիվ ուսուցման ջոկատներ, հատկապես լեռնային մարտի եւ բարձր ճշգրտության հրաձգության ուղղություններով, եւ Ֆրանսիայի զինված ուժերի նախարար, նաեւ նախարար Պապիկյանի խորհուրդ էր տալիս ֆրանսիացի խորհրդական ունենալ այս հարցերով։ Այ Տիկին Թադիկյան, ի՞նչ է սպասվում Հայաստանի զինված ուժերում Ֆրանսիայի աջակցությամբ։ Նայեք, նախ մենք պետք է Ֆրանսիային շատ երախտապարտ լինենք, որովհետև սա իրականում Ֆրանսիայի կողմից խիզախ քայլ է, որովհետև մենք գիտենք, որ անընդհատ ադրբեջանցիները եւ նրանց ռոպագանդիստները թիրախավորում են Ֆրանսիային եւ փորձում են անգամ ասել, որ ՆԱՏՕ-ն պետք է խստորեն դիտարկի այս հարցը, թե ինչու է ՆԱՏՕ-ի անդամ երկիրը հապկի անդամ երկրին ցուցաբերում ռազմական աջակցություն, այդ դեպքում ինչու էին Թուրքիային քննադատում, երբ Ռուսաստանի հետ Թուրքիան որոշակի ռազմական տեխնոլոգիայի փոխանակում կատարեց մի քանի տարի առաջ։ Այստեղ մի կարճ լրացում Ֆրանսիայի դեսպանը Հայաստանում, ասում էր, ահա Ֆրանսիայի այս ակտիվություն պետք է սիգնալ լինի ՆԱՏՕ-ի համար, այստեղ էլ տողատակեր կան։ ՆԱՏՕ-ի համար չգիտեմ, բայց քանի որ ՆԱՏՕ-ն մեր համար ինչով է խնդրահարույց, Թուրքիայի արկայությամբ ՆԱՏՕ-ն ինչու է այդքան չեզոք եւ անգամ որևէ հայտարարություն, ինչպես նկատեցիք, չարվեց Լեռնային Ղարաբաղի հետ կապված որևէ իրադարձության պարագայում, քանի որ ՆԱՏՕ-ն այնպիսի համակարգ ունի, որ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը առանց անդամ երկրների հետ համաձայնեցնելու չի կարող անել քաղաքական հայտարարություն, իսկ բնականաբար Թուրքիան, միգուցե նաեւ Հունգարիան, բայց Հունգարիային չհասնենք, Թուրքիան միանշանակ թույլ չի տա նման հայտարարություն։ Հիմա Ֆրանսիան։ Հիմա Ֆրանսիան։ Ֆրանսիայի մենք պետք է երախտապարտ լինենք իր խիզախության եւ պատրաստակամության համար։ Սակայն դա չի նշանակում, որ մենք Ֆրանսիան պետք է դիտարկենք հիմա Ռուսաստանի փոխարինող, փրկիչ եւ միակ դաշնակից ու գործընկեր։ Նախ մենք դաշնակցային համաձայնագիր համանդեպես չունենք Ֆրանսիայի հետ, ցանկալի է, որ ռազմավարական գործընկերության որևէ համաձայնագիր մշակենք, սակայն դա ժամանակ կպահանջի, եւ լավ է, որ այս ռազմական աջակցությունը առանց դրա նպատակահարմար է համարել Ֆրանսիան տրամադրել։ Սակայն նայեք, ֆրանսիական բանակը շատ բարձր ստանդարտի է, ինչու՞, որովհետեւ ի տարբերություն շատ ուրիշ բանակների եվրոպական, որոնք տասնամյակներով չեն կրվել որևէ տեղ, չունեն մարտական որոշակի փորձ, ֆրանսիական բանակը անընդհատ աֆրիկյան մարտսամակում մասնակցել է հակամարտությունների Սահելում, Մալի, Կենտրոաֆրիկյան Հանրապետություն, տարբեր տեղերում, այսինքն այդ խաղապահությունն էլ, գիտեք, մի տեսակ training է, այսինքն իրենք մարտունակ բարձր վիճակում են, սակայն իրենք այնպիսի տարածաշրջանում, հատկապես Աֆրիկայում են մասնակցել ռազմական գործողությունների, որոնց մոտ այս բարձր տեխնոլոգիաները, որը Ադրբեջանը կիրառում է մեր հանդեպ, այնտեղ չկան դրանք։ Միաժամանակ պետք է նշել, որ Ֆրանսիան ռազմաարդյունաբերության ոլորտում առաջնային 3-4 պետություններից մեկն է, ունի հսկայական ռազմաարդյունաբերություն, եւ դրանով իսկ հանդերձ մենք չպետք է համարենք, որ Ֆրանսիան միակ պետությունն է եւ մենք այլ պետությունների հետ համագործակցության կարիք չունենք, քանի որ անկախ բոլոր քաղաքական հանգամանքներից, որ ես չեմ կարծում, որ եթե ենթադրենք Ֆրանսիայի իշխանությունները փոխվեն հաջորդ ընդդիմությունների ժամանակ, հաջորդ իշխանությունները չուզենան մեզ աջակցել, այդ չէ, որովհետեւ Ֆրանսիայում
տարբեր քաղաքական շրջանակներ հիմնականում ունեն հայանպաստ դիրքորոշում, մեծ մասը։ Սակայն հարցը այն է, որ Ֆրանսիան շատ մեծ երկիր է, իսկ մենք շատ փոքր երկիր ենք։ Եվ մենք պետք է ոչ միայն զենք գնենք, այլև մենք մեր ամբողջ այդ պաշտպանական համակարգը ռուսական, սովետական հնացած դարը ապրած ստանդարտներից անցում կատարենք դեպի արեմտյան ժամանակակից ստանդարտներ, որոնցում իհարկե ֆրանսական փորձը շատ կարևոր կլինի եւ այդ մի խորհրդականը, բայց մի խորհրդականը բավարար չէ։ Ես այն երկրներում, որտեղ աշխատել եմ, որոնք չունեին անգամ մեր մասշտաբի խնդիրներ, այնտեղ շատ տարբեր երկրների խորհրդականներ կային։ Դա մի կողմից իհարկե վտանգավոր է, որ չես իմանում վերջիվերջո, թե որ երկրի համակարգը ընտրես, սակայն եթե դրանք բոլորը ենթադրենք արևմտյան Եվրոպայի երկրներից են լինում, ապա դրան ստանդարտները ՆԱՏՕ-ի ստանդարտներն են, որոնց պետք է համապատասխանեցնել։ Մեր բանակին եւ ինչպես տեսնում ենք, Ադրբեջանը արդեն իսկ Թուրքիայի եւ ինչու ոչ, նաեւ Իսրայելի, որովհետեւ Իսրայելը ճիշտ է ՆԱՏՕ-ի անդամ չէ, սակայն ՆԱՏՕ-ի ունի զարգացած գործընկերություն եւ Միացյալ Նահանգների միջոցով մուտք ունի դեպի արևմտյան ՆԱՏՕ-ի տեխնոլոգիաներ։ Այսինքն մենք պետք է նայենք, թե մենք որ երկրների հետ ունենք ընդհանրություններ, օրինակ լանդշաֆտի առումով, դեմոգրաֆիայի առումով, չափի առումով եւ անվտանգային ամիջական սահմանային խնդիրների առումով, եւ ես դրա համար եմ նշում Ֆինլանդիան, քանի որ Ֆինլանդիան ի տարբերություն եվրոպական շատ երկրների նախ փոքր երկիր է։ Երկրորդը իր սահմանին ունի Ռուսաստան, որի հետ երկու անգամ պատերազմ է պարտվել, եւ միշտ հիբրիդային պատերազմ է Ռուսաստանը կիրառել Ֆինլանդիայի հանդեպ։ Հաջորդը, քանի որ իրենք այդ քաղաքացիական պաշտպանություն, աշխարազոր, այդ բոլոր համակարգերը զարգացրել էին առավելագույն աստիճանի, նույնը կարելի է ասել, օրինակ, ավստրիան կամ շվեյցարիան, մեր նման փոքր երկրներ են, ծով չունեցող, ինչպես նաև լեռնային, ռելիեֆի հետ կապված, նրանք ունեն այդ, ես ռազմական էքսպերտ չեմ, որպեսզի բոլոր անունները, տերմինները ճիշտ ասեմ, սակայն լեռնամոտո հրաձիգային, ենթադրենք մոբիլ փոքր ինչ-որ գումարտակներ, մեզ այդպիսի բաներ են պետք, իսկ մենք ինչ է, մենք վերցրել ենք Ռուսաստանի մոդելները, Ռուսաստանը ահռելի երկիր է, հսկայական դեմոգրաֆիայով, որտեղ մարդկային կյանքը մեծ արժեք չի ունեցել, մարդու իրավունքները մեծ արժեք չեն ունեցել, որտեղ կոպիտ ասած թնդանոթի միս է հաճախ դարձել զինվորը, եւ որտեղ եղել է տափաստաններ, այսինքն ինչքանով էին այդ մոդելները կիրառելի փոքր դեմոգրաֆիական խնդիր ունեցող լեռնային ռելիեֆով երկրի համար, պետք էր սկսել նաեւ դրանից, մի կողմ թողնենք այդ մոդեռնիզացիայի և ժամանակից հետ ընկնելու հետ կապված բոլոր խնդիրները։ Այսինքն դուք տեսնում եք հայկական բանակի բարեփոխումները Ֆրանսիայի աջակցության, որ դրանք կարող են արդյունավետ լինել, հաշվի առնելով նրանց փորձը, ես թվարկեմ ձեր նշումները, տեխնոլոգիական զարգացվածություն, ինչպես նաև ռազմարդյունաբերության վիճակ, ռելիեֆային առումով էլ, այսպես ասենք, հավանական է, դե նրանք կոնկրետ շեշտում են, հա, բարձր լեռնային տարածքում կռիվներ եւ այլն։ Այո, Ֆրանսիան նույնպես ունի լեռներ, սակայն մենք պետք է նաեւ չմոռանանք, որ Ֆրանսիան չունի այն խնդիրները, ինչ ունենք մենք։ Այսինքն սահմանային խնդիր հարևանների հետ վաղուց ի վեր Ֆրանսիան չի ունեցել։ Եվ ես դրա համար եմ ասում, որ սահմանափակվել միայն Ֆրանսիայով եւ բոլոր հարցերում հիմա 100%-ով ասել Ֆրանսիա մեր փրկիչն է, Ֆրանսիա մեր միակ գործընկեր դաշնակիցն է, դա էլ է սխալ։ Մենք պետք է արևմտյան այլ երկրների հետ էլ հաստատենք պաշտպանական ոլորտում համագործակցություն, ու դրա համար եմ ես այդ օրինակները բերում, հատկապես այդ երկրների Ֆինլանդիա, Ավստրիա, Շվեյցարիա, ես լսել եմ, ինքս չեմ ուսումնասիրել, որ Էստոնիան ունի շատ հետաքրքիր ուսանելի մեր համար մոդելներ։ Մենք պետք է, եւ գիտեմ, որ որոշ էքսպերտներ, մեր ընկեր, արդեն իսկ վերջին երկու տարում ուսումնասիրում են Էդվարդ Աբրահամյանը, Էդվարդ Աբրահամյանը, Արծրուն Հովանիսյանը, նրանք մենք Ժնևում այց ենք կատարել մեծ պատվիրակության հետ, որտեղ մեզ որոշ մոդելներ ներկայացրել են այդ եվրոպական չեզոք երկրները, եւ մենք զգացել ենք, թե մենք ինչքան դասեր ունենք քաղելու եւ ինչքան սովորելու բան ունենք։ Իմ ասելիքը այն է, որ Ֆրանսիան պիոներն է,
եւ կարող է լինել համար առաջին եւ ամենակարևոր գործընկերը, սակայն միայն Ֆրանսիայից կարչելով էլ մենք Ֆրանսիային դնում ենք անբարենպաստ քաղաքական իրավիճակում, քանի որ եթե Ֆրանսիան մնա միակ երկիրը մեզ աջակցող, անընդհատ Ֆրանսիային էլ են նեղելու ադրբեջանցիները, թուրքերը, ասելու են այ դուք ինչ որ նորմայից շեղվող բան եք պատերազմ եք հրահարում հարավային Կովկասում, օրինակ ՆԱՏՕ-ի նորմերից շեղվում, իսկ եթե մեզ արդեն այդ եվրոպական խաղաղության facility-ից էլ տրամադրեն օգնություն, 2-3 այլ երկիր էլ Եվրամիության ու ՆԱՏՕ-ի անդամ տրամադրեն օգնություն, Միացյալ Նահանգներն էլ սկսի որոշակի օգնություն տրամադրել, այդ դեպքում արդեն ադրբեջանցի եւ թուրքերը չեն ունենա այլևս ասելիք։ Ձեր կարծիքով միջազգային ճնշումը հիմա բավարար է ադրբեջանի կողմից ռազմական ագրեսիան, այսպես ասենք, գոնայուս փուլում սառեցնելու։ Շատ դժվար հարց եք տալիս, այդ հարցը, որ ես ամեն օր ինքս ինձ տալիս եմ, դժվարանում եմ ասել, ես շատ հիասթափված եմ այն միջազգային ճնշումից, որը եղավ Լեռնային Ղարաբաղի հարցում, եւ ես գտնում եմ, որ Եվրամիությունը եւ Միացյալ Նահանգները բավարար ճնշում չգործադրեցին վերջին 2 տարում եւ սեպտեմբերի 19-ից ամիջապես առաջ եւ հետո, որպեսզի կարողանան կանխել Լեռնային Ղարաբաղում էթնիկ ստումը։ Եվ ես գտնում եմ, որ մենք դա չպետք է մոռանանք, մենք չպետք է դրա հետ հաշտվենք եւ մենք այդ հարցը պետք է անդադար բարձրացնենք։ Եկեք անցնենք սահմանային հարցերին, անկլավների թեմա, հա, 8 գյուղ, այսպես, հայկական կողմից էլ ադրբեջանին հիշեցնում են, այսօր Արարատ Միրզոյանը ասաց 200 քառակուսի կիլոմետր տարածքի հայկական օկուպացիայի մասին, նու 150-ից 200 է միշտ էս սահմանում։ 205 է իմ տվյալների։ Տեսեք, կա Արծվաշեն անկլավը, ադրբեջանական բարերով Բաշքենդը, ինչպես նաև Տավուշի 4 գյուղերից են նրանք օկուպացրել տարածքներ, այս հարցը մեր տարածքների վերադարձի, Տիկին Թատիկյան, ինչպես պետք է առաջիկա բանակցություններ դրվի, չգիտես ինչու մեր տիրույթում միայն խոսում են, բա ոնց ենք տալու 3 գյուղ, 3 անկլավները, բա նրանք ոնց են տալու այս տարածքները, որ կա։ Սխալ են ձևակերպում հարցերը, խորը թյուրիմացություն կա այստեղ, նախ 8 գյուղ չկա, դա սուտ է, կա 3, մաքսիմում 4 գյուղ, եւ դա այդ անկլավները ստեղծվել են սկսած 29 թվականից արհեստականորեն առանց որևէ իրավական հիմունքների, այնտեղ արհեստական ձևով բնակեցրել են ադրբեջանցիների, հիմնականում անասնապահության նպատակներով, եւ հետո առանց որևէ իրավական հիմքի սկսել են քարտեզի գույները փոխել, եւ ինչ վերաբերում է Արծվաշենին, ապա Արծվաշենը իրենք պարզապես եկել են եւ ֆիզիկապես այդ նույն ժամանակներում զավթել են, սակայն Արծվաշենը բոլոր իրավական փաստաթղթերով պատկանում է Հայաստանում, սկզում Արծվաշենը անկլավ չի էլ եղել, Արծվաշենը իրենք եկել սկզում դարձրել են անկլավ, հետո արդեն ֆիզիկապես այնտեղ հաստատվել են, եւ իրենք չունեն որևէ իրավական փաստաթուղթ, որովհետև կարողանան ապացուցել, որ այդ անկլավները երբևէ իրենց են պատկանել։ Եթե իրենք ասում են, որ այնտեղ ինչ որ թվականից, 29 թվականից ի վեր ապրել են ադրբեջանցիներ, ապա այդ տրամաբանությամբ Լեռնային Ղարաբաղում 3000 տարի ապրում էին հայեր եւ նա հսկայական անկլավ էր, ըստ որում անկլավ էլ չէր մինչև նույն 26 թե 29 թիվը, երբ այդ կարմիր Քուրդիստանը ստեղծելու պատրվակով այն անկլավացրին, այդ դեպքում պետք է Լեռնային Ղարաբաղը վերադարձնեին Հայաստանին։ Ինչպես բանակցում եմ այս հարցը, ըստ ձեզ կարող է շոշափել թողնել համանազատման, թե հենց հիմա ինչ որ Չէ, ես գտնում եմ, որ մեր իշխանությունների այն տեսակետը, որ ասում է դա համանազատման հարց է, դա ճիշտ է, ինչ տեսանկյունից, երբ այդ տարածքի թվերը ասում են, եւ այդ Ալմաաթայի 29800 ՀՀ 86600, դա իրենք նկատի ունեն սահմանագիծը, իրենք նկատի չունեն անկլավները, համենայն դեպս ես այդպես եմ տեղյակ,
Այնինչ երբ հարցը արդեն հասնի անկլավներին, կարծում եմ մոտեցումը այն է, որ պետք է պահպանվի հիմիկվա իրավիճակը, այսինքն այն ինչ մեր հսկողության տակ է գտնվում, մնում է մեզ, այն ինչ իրենց հսկողության տակ է գտնվում, որը իրականում Արծվաշենն է, մնում է իրենց, քանի որ ինչ հասկանում եմ, Արծվաշենը ստրատեգիական նշանակություն չունի. Գիտեք, հիմա եթե մեր իշխանություններն էլ շատ բարձրագոր սկսեն ցույց տալ, թե ինչ կարևոր են այդ անկլավները մեր համար ստրատեգիական առումով, դա ավելի է բացելու Ադրբեջանի ախորժակը։ Այդ իսկ պատճառով ես կարծում եմ, որ չարժե այդքան ամպագորգոր ձևով ապացուցել դրանց մեծ ստրատեգիական նշանակությունը, որ դրանք մայր ուղիների վրա են, որ դրանք կարող է Հայաստանի մի մասը կտրեն մյուսից, որ դրանք կարող է Սյունիքը մասերի բաժանեն, Տավուշի այդ հայ-վրացական, հայ-իրանական ճանապարհների հետ կապված խնդիրներ ստեղծեն։ Դրա համար այս ամենը, եթե մեր պաշտոնյաները սկսեն շատ բարձրաձայնել, վերջերջո Ադրբեջանը ավելի է, չէ՞, սկսելու շահագրգռվածությունը մեծանալ Ադրբեջանի։ Միգուցե պետք է շատ բարձրաձայնել հայկական տարածքների վերադարձի հարցը։ Նայեք, հայկական տարածքները կարելի է բաժանել 3 մասի։ Առաջինը դա Արծվաշենն է, որը մեզ ըստ էության անհրաժեշտ չէ։ Դա կարելի է այդ փոխանակման սկզբունքով, որ այդ, որովհետև տարածքային իմաստով Արծվաշենը կարծեմ 44 քառակուսի կիլոմետր, իսկ այդ մյուս 3 անկլավը միասին 8 չկա, իրենք ճիշտ չեն ասում, 8 գյուղ կամ 3 անկլավ, չկա 8 գյուղ, կա 3 գյուղ եւ գյուղատնտեսական հողեր, եւ ուրեմն դրանք 45 են, դրանք 45 են, մի քառակուսի կիլոմետրի տարբերություն է։ Բացի դրանից ադրբեջանցիները գրավել են նաեւ Տավուշի շրջանում գյուղատնտեսական հողեր, որոնք չեն պատկանում որևէ, որոնք ոչ թե գյուղ են, այլ գյուղերի մի քանի գյուղ կա այդտեղ, 4 գյուղերի, այո, այդ Ոսկեհատ, Պարավակար, Պարավակար եւ Բերքաբեր, այդ գյուղերի գյուղատնտեսական հողերն են գրավել ադրբեջանցիները, որը քառակուսի կիլոմետրով մեծ տարածք չի զբաղացնում, բայց քանի որ այնտեղ իրենք հաստատվել են բլուրների վրա, այդ գյուղացիները չեն կարողանում այդ գյուղերը, այդ հողերը մշակել։ Տեսեք, դուք օպտիմալ լուծումն եք ասում, բայց Ադրբեջան շատ հաճախ իրացիոնալ ճանապարհ է գնում, այսինքն խոսույթը զարգացնել, հիշում եք, ընդհանրապես Արցախը բլոկադայի մեջ էր, ասում են զենք են մտցնում, այդ ո՞նց են մտցնում, էկոակտիվիստները միջով են երևի մտցնում այդ զենքը։ Բայց երրորդ ամենակարևորը, որ հենց 205 քառակուսի կիլոմետրը իրենք վերջի 2 տարում են գրավել, այդ Սև լիճը, որը 80% քարտեզներով սխորթային քարտեզների մեզ է պատկանել, այստեղ արդեն մենք չենք խոսում այդ Կարմիր Քուրդիստանի եւ Ալ Լճերի այդ տարածքները, որոնք դեռ 20-30-ական թվականներին մեզնից, դրանք արդեն իրավական փաստաթղթով են վերցրել եւ մեզնից տվել, հետեւաբար մեր կողմից այս պահին այդ հարցերը բարձրացնելը շատ դժվար կլիներ, որովհետեւ ի տարբերություն անկլավների դրանց համար կա եղել է իրավական փաստաթուղթ, թեև դա էլ կարելի է միջազգային դատարանով հարցականի տակ դնել, եւ ես գիտում եմ, որ մի օր կարելի է դա սկսել այդ գործընթացը, բայց հիմա մենք պետք է առաջնային ամենավարվող խնդիրների վրա կենտրոնանանք, որպեսզի մեր անվտանգությունը հետագա վտանգի տակ չդնենք, այլ ամիջական ռիսկերը նվազեցնենք։ Եվ այո, դուք ճիշտ եք ասում, ադրբեջանցիները մղում են այդ նարատիվների պատերազմը, իրենք այդպես մի միտք, մի աբսուրդ միտք դնում են շրջանառության մեջ, համոզում են, եւ այնքան են կրկնում, որ իրենք իրենց ասածին սկսում են հավատալ։ Ես չեմ հիմա անուն տա բնականաբար, բայց անցյալ շաբաթ ես խոսում էի մի միջազգային պաշտոնյայի հետ, որը ինձ շատ հետաքրքիր բան ասեց։ Ասեց, որ ադրբեջանցիները ապշահարեն, ըստ որում նույն օրում ինձ 2 տարբեր միջազգային դիվանագետներ ասացին նույն բանը, ասի, որ ադրբեջանցիները շոկի մեջ են, որ Լեռնային Ղարաբաղի բնակչությունը մի շաբաթում այդպիսի արագությամբ գաղթեց։ Ասում, ինչի են շոկի մեջ, ասում է, իրենք այնքան վստահ էին այդ իրենց նարատիվում, որ այնտեղ կա դիկտատուրա ռեժիմ, որը ժողովրդին ստիպում է
տրամադրում է ադրբեջանցիների դեմ, բայց հենց այդ ռեժիմը արդեն արմատախիլ արվի, բնակչությունը նույնիսկ ուրախ կլինի ինտեգրվել ադրբեջանցիների հետ, քանի որ նրանք կտեսնեն դրա տնտեսական օգուտները։ Ալենել է այդ խոսույթը զարգացրել հրապարակային օրենքը։ Այո, բայց այն, որ այդ խոսույթը զարգացրել են, մենք բոլորս դա գիտենք ու բազմիցս լսել ենք, բայց այն, որ իրենք իրենց խոսույթին սկսել են հավատալ, դա իմ համար նորություն էր, ես մինչև հիմա հակված չեմ դրան հավատալ, քանի որ մի քիչ դժվարանում եմ հավատալ, որ մարդը ինքը իր հնարած կեղծ պրոպագանդային որոշ ժամանակ հետո սկսում է հավատալ, բայց միգուցե նաև իրենք էլ են սկսել իրենց ասացներին հավատալ։ Եվ այո, այդ նարատիվների պատերազմում մենք պետք է շատ զգուշ լինենք, մենք պետք է մեր հակա նարատիվները միշտ մշակենք, ըստ որում պետք է աչալուրջ հետևենք, որովհետև իրենք ամեն օր նոր նարատիվներ են զարգացնում, և իրենք դրա համար ունեն բազմաթիվ մտակենտրոններ, բազմաթիվ փորձագետներ և շատ կոորդինացված ձևով են դա անում, իսկ մենք բոլորս այսպես կամավոր ինքնագործունեությամբ ենք զբաղված, դա մենք պետք է պետական մակարդակով մեր ստրատեգիա նարատիվների դնենք արդեն կանոնակարգված հիմքերի վրա, որպեսզի այդ նարատիվների պատերազմում մենք պարտություն չկրենք։ Այ շատ կարճ կխնդրեմ, ասացեք Արցախի հարցը առաջիկա բանակցություն եմ, դուք ինչպես եք տեսնում դրա արձարծումը, կա երկու տեսակ հետ, որ հենց այսպես Հայաստան-Ադրբեջան թեմայի խոսակցության առարկա պետք է դառնա, մի բան եկեք դա խոստովանենք, որ տեղի չունեցավ մինչև սեպտեմբերի 19-ը, և երկրորդը Ստեփանակերտ Բաքու այսպես երկու խոսակցություն, դիալոգ երկու կողմերի։ Շատ բարդ հարց է, անկեղծ ասեմ, միանշանակ չեմ կարող պատասխանել, միանշանակ կարող եմ ասել մի բան, մենք չպետք է հաշտվենք Արցախի կորուստի հետ, և մենք չպետք է ընդունենք այն կեղծ խոսույթը, որը աբստրակտ տերմիներով խոսում է արցախցիների վերադարձի իրավունքի մասին, քանի որ դա, եթե կոնկրետ նախապայմաններ չդրվեն դրա համար, դա կեղծ է, դա պարզապես խաբերություն է։ Ես մշակել եմ այդ նախապայմանները։ Առաջին, բնականաբար, ապառազմականացում, այսինքն ադրբեջանական զորքեր չպետք է լինեն Արցախի տարածքում, Լեռնային Ղարաբաղի, երկրորդը, որոշակի քաղաքական ինքնավարություն, որոշակի ինքնակառավարման մարմիններ, և ես կմտածեի, որ ես լրիվ անիրատեսական ուտոպիստական բան եմ ասում, եթե չլսեի, որ Սամվել Բաբայանի խումբն էլ ունի նմանատիպ հույս, երրորդը դա միջազգային ներկայությունն է, որը կարող է լինել երկու ձևով, կամ ՄԱԿ-ի խաղաղապահ առաքելություն, և կամ էլ Եվրամիության, այս նույն, ինչպես ունեն Հայաստանում, այդ նույն քաղաքականության շրջանակներում առաքելություն, և եթե այդ տարական պայմանները չապահովեն, ինչպես եք դուք պատկերացնում, ինչու պիտի արցախցիները ներքամ, գիտեք, դա արդեն լուրջ չէ, կներեք, ես չեմ կարծում, որ որևէ արցախցի առանց իմ թվարկած նախապայմանների որոշակի աշխարհի քաղաքական ինքնավարության, որը կարող է այլ ավելի հիմնավորվել հիմա նույն արմուտքի աչքում, հենց այն բանի պատճառով, որ Ադրբեջանը արեց այն, ինչ մենք զգուշացնում էինք, և արևմուտքը չէր հավատում, կամ համենայն դեպս այդպես էր արտահայտվում, այդ իրենց թվում էր, որ կարող են լինել աբստրակտ անվտանգության և մարդու իրավունքների երաշխիքներ, իսկ մենք ասում էինք, որ որոշակի փորձագետներ, որ այդ անվտանգությունն ու մարդու իրավունքները աբստրակտ չեն լինում, դրանք լինում են որոշակի մեխանիզմների ձևով, այդ մեխանիզմները հեծանիվ չեն, այս որ նոր հայտնագործենք, դրանք են այդ խաղաղապահ առաքելությունը, ինքնավարության որոշակի աստիճանը և ապառազմականացումը, եթե այս երեքը չիրագործվի, ապա վերադարձը կարծում եմ անհնար է, որևէ մեկը չի վերադառնա, որովհետև այդ մարդիկ վերջիվերջո իմ ու ձեր նման Մսից ու Արունից մարդիկ են, նրանք փորձադաշ չեն, նրանք ինչքան կարելի այդ մարդկանց տրավմայի ենթարկել։ Շնորհակալ եմ զրույցի համար, Տիկին Թաթիկյան։ Ես էլ ձեզնից եմ շնորհակալ։ Factor TV-ում հյուրընկալել ենք միջազգային հարաբերությունների և անվտանգության հարցերի մասնագետ Սոսի Թաթիկյանին։
որոնք են հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքային իրավունքները։ Հաշմանդամություն ունեցող աշխատողների անվտանգությունը եւ առողջության պահպանումը երաշխավորվում են օրենքով։ Արգելվում է խտրականությունը հաշմանդամություն ունենալու պատճառով։ Աշխատանքի ծավալների կամ հաստիկների կրճատման ժամանակ հավասար պայմանների առկայության դեպքում աշխատանքում մնալու նախապատվությունը տրվում է հաշմանդամություն ունեցող աշխատողին, հարազատին, որը զբաղվում է ֆունկցիոնալության խորը աստիճանի սահմանափակմամբ հաշմանդամություն ունեցող նախկին զինծառայողի խնամքով։ Մասնագիտական հիվանդության կամ աշխատանքային խեղման պատճառով աշխատունակությունը կորցրածի աշխատատեղը եւ պաշտոնը պահպանվում են մինչեւ աշխատունակության վերականգնումը կամ հաշմանդամություն ունեցող անձ ճանաչելը։ Աշխատատեղը պահպանվում է, եթե անձը ժամանակավոր անաշխատունակության մեջ է գտնվել ոչ ավելի քան 6 ամիս անընդմեջ կամ 1 տարվա ընթացքում ոչ ավելի քան 180 օր։ Հաշմանդամություն ունեցող աշխատողը կարող է դիմել գործատուին օրենսդրությամբ սահմանված կարգով խելամիտ հարմարեցումներ ստանալու համար։ Խելամիտ հարմարեցումներ են աշխատավայրը մատչելի դարձնելը, աշխատանքային ճկուն գրաֆիկ սահմանելը, աջակցող սարքեր եւ ծրագրեր ձեռք բերելը, պարտականությունները վերանայելը։ Հաշմանդամություն ունեցող աշխատողի պահանջով բժշկական եզրակացության հիման վրա կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Արտաժամի աշխատանքի նա կարող է ներգրավել միայն իր գրավոր համաձայնությամբ, եթե բժշկական եզրակացությամբ արգելված չէ։ Հաշմանդամություն ունեցող աշխատողին կարող է տրամադրվել չվճարվող արձակուրդ բժշկական եզրակացությամբ սահմանված ժամկետներում, սակայն ոչ ավելի քան 30 աշխատանքային օր տարվա ընթացքում։